Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարությունը քննարկել է օրենսդրական այս նախաձեռնությունը, չունի առարկություններ եւ հավանություն է տվել այս նախաձեռնության, այս փաթեթին օրենքների, սակայն սրանից զատ մի քանի կարևոր շեշտադրում, որ ուզում եմ հնչեցնել այս ամբիոնից, տարընթերցումներից, տարընկալումներից զերծ մնալու համար։ Մեր հստակ պատկերացումը եւ ընկալումը եղել է այն, որ այս նախագիծը որևէ հեռուստաալիք փակելու մասին չէ։ Սա հատուկ եւ շատ ուղիղ ուզում եմ ասել, որովհետեւ նմանօրինակ կարծիք հնչեց այստեղ քննարկումների ժամանակ։ Կառավարությունը իր դրական եզրակացությունը տվել է նախագծին, որպեսզի առնվազն 3-ի փոխարեն 2 ուրեմն սլոթ ունենա հանրային հեռարձակողը, ընդ որում մի բան, որը ամենևին չի խանգարելու նույն հանրային հեռարձակողին պահպանել իր 5 սլոթները արդեն մրցույթի պարագայում, որովհետև այսօր օրենքով իմպերատիվ սահմանված 3 սլոթի պարագայում հանրային հեռարձակողը ունի, շարունակում է ունենալ ավելին, քան այդ 3-ն են, 3 հեռուստատեսային տիրույթում, երրորդը ռադիո ալիքների, ռադիո հեռարձակողների տիրույթում։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։